Պարոն Աբրամյան, Նիկոլ Փաշինյանը վերջին հարցը պատասխանի ժամանակ ընդունեց, որ այդ բանավոր հրահանգը հենց ինքն է տվել Սյունիքի հատվածում հետ քաշվելու առումով, և չնայած որ ընդդիմությունը հղում է անում նոյեմբերի 9-ի փաստաթղթի առաջի կետին, որ նույն դիրքերում պետք է մնային, Փաշինյանն էլ ասում է, այդ նույն փաստաթղթում կա 7 շրջանների վերադարձի հարցը դրված, և դրա համար էլ այդ հատվածներում նման որոշում կայացվել է։ Այս որոշման բանավոր հրահանգի հետ կապված դուք հանցակազմ տեսնում եք, թե ոչ և Ռուսաստանի դեսպանի հետ ձեր խմբակցությունը հանդիպում ունեցել է, նա երեք ազգային ժողովում էր։ Տեսեք, Սանասարի և Կովսականի Ադրբեջանին հանձնելը որևէ առնչություն չուներ նոյեմբերինի փաստաթղթի հետ։ Դա ամրագրված է փաստաթղթում այն դրույթները, որոնք ենթադրում էր նաև շրջանների հանձման ձևով։ Այնտեղ այդ փաստաթղթում գրած էր Քելբաջարսկի ռայոն, Լաչինսկի ռայոն, եկեք գրած էր Աղդամսկի ռայոն։ Եթե հիմքը վերցրել է օրինակ սովետական ժամանակահատվածում վարչատարածքային բաժանման հանգամանքը, ապա եթե Արցախի Հանրապետության Սամադրությունում կար առանձին քաշաթաղի շրջան, որի մեջ մտնում էր Բերձորը, Կովսականը, Սանասարը, Միշնավանը և այլն, ապա սովետական ժամանակահատվածում կար առանձին Լաչինսկի ռայոն, Կուբադլինսկի ռայոն, Զանգելյանսկի ռայոն։ Այսինքն նաև այս տրամաբանության մեջ, եթե դիտարկում ենք, ակնհայտորեն այդ երկու շրջանները կամ այդ երկու շրջաների այն հատվածները, որոնք նոյեմբերի 9-ի դրությամբ գտնվել են մեր վերահսկողության տակ, որևէ ձևով չեն տեղավորում նոյեմբերի 9-ի փաստաթղթի տրամաբանության մեջ, և դրանք որևէ պայմաններում հանձնման ենթակա չեն եղել։ Երկրորդ, հանձնման պարագայում նույնիսկ չի էլ բանակցվել ճանապարհի հետ, Գորիս ապան ճանապարհի հետ կապված մանրամասները, որովհետև դրանք հարցի տարբեր նաև ենթակետերն են, և այս պարագայում որևէ մեկը այդ պայմաններում հաշվի չի առել, թե այդ շրջանների հանձնման պարագայում ինչ իրավիճակում ենք հայտնվելու մենք։ Մի կարևոր արձանագրում եք այդ, խոսում ենք այն մասին, որ եթե դա չհանձնվեր, օրինակ պատերազմ կներ և այլն և այլն, հիմա նույն տրամաբանության Ադրբեջանը կարող է ասել, եկեք հանձնեք օրինակ Վարդենիս, Գորիս, Կապանը, Մեղրին, հիմա արդյոք պետք է Հայաստանի այդ պահին գործող իշխանությունը առաջնորդվի այդ սկզբունքով և հանձնի այն շրջանները, մեզ ներկայացնելով որպես պատճառային, որ դրանք չհանձնելու պարագայում կլիներ պատերազմ։ Այս պարագայում նաև կա երկրորդ գործոնը, Ադրբեջանի պահանջները կապված օրինակ Միջանսկի հետ, կապված տարբեր տարածքների հավակնությունների հետ, կապված կոնկրետ Արցախի հարցի, որոնք նրանք համարում են արդեն լուծված և այլն։ Եթե մենք առաջնորդվենք այդ սկզբունքով, ապա բնական է, որ որևէ հարցում մենք հաջողության հասնելու որևէ շանս չունենք։ Ռուսաստանի դեսպանի հետ հանդիպում մենք չենք ունեցել, բայց առաջիկայում ունենանք որևէ ֆորմատով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։